Ես հասկանում եմ, որ դուք Գիտեմ, որ կենդանիները ապրելու իրա։ Живой շուն եմ բերել այստեղ կլիպսով եւ կրծքերը լիքը կար, իրանց ձագերով։ Ես ձեզ շատ հարգում եմ, ես մի անգամ չեմ ասել, որ ընտրելու եմ ձեզ։ Ուզում եմ, որ դուք իմանաք ձեր համայնքի ղեկավարների կոռուպցիայի մասին։ Այս ամեն շունը 25,000 դրամ է։ Այ հեսա, խնդրում եմ նկարել։ Հենա շունը։ Եվ պարոն Փաշինյանը տեղյակ չի, ես համոզված եմ։ Եվ ազգային ժողովը օրենք է ընդունել, որտեղ կետ կա, որ վերահսկողությունը նորից լինելու է համայնքների վրա։ Այսինքն կոռուպցիայի ռիսկով օրենք է ընդունել։ Տիկինը նկատի ունի, որ ստերջացնելու համար տրամադրված գումարները ճիշտ չեն օգտագործվում և շները շարունակում են խմել։ Նկարահանեք։ Պարոն Փաշինյան, ձեզ էլ կխնդրեմ։ Շատ լավ, շատ լավ։ Ես հանձնարարել եմ, մենք Կապանում էլ ենք, չէ, հանդիպել։ Չէ, ինքը գալիս է միշտ, որտեղ ես եմ։ Մենք շատ լավ նամակներ ա գրում։ Ես իր այդ մշտական կապի մեջ եմ, այնց որ մենք Կապանում ենք, ես հանձնարարել եմ։ Դուք ինձ բազմաթիվ ասել եք, որ հանձնարարել եք։ Առ այսօր որևէ մեկը իմ հետ չի կապտվել, եւ շները շարունակում Չէ, չէ, հանգիստ, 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 հանգիստ։ Մի հատ կարանք այդ շանը, մի հատ կարանք այդ շանը վերցնենք, որ չգնա ոչ մի տեղ, որ ստուգենք։ Խնդրեմ։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։